Գրիշա։ Գրիշա ջան, գիտեմ, ձեզ ամենօրել տեսնում ենք, լավ եք անում, չենք լավ գիտենք, հիմա նորից ենք ծանոթանում, ուրախ եմ։ Շատ, շատ, շատ հաճելի, ինչ եք անում, Սիմոն ջան։ Դե, ոնց եմ, ռուսերեն ֆոկուս, հայերեն իլյուզիա, իլյուզիա ռուսերեն, հայերեն աշխարհություն, հա, դե մեր գործի մեջ է դրիշա, ամեն բան մտնում, հա, էլի, մտնում է տրիոպ, մտնում է տեխնիկա, մտնում է ֆոկուս, դե ամեն ինչ կա, էլի, աշխաբոցություն, այդ մեր գործին, մի անուն չի կարելի տալ, տեխնիկա էլ կա մեջ։ Հասկացա, Սիմոն ջան, իսկ ոնց եք զարմացեք մեր ժյուրի անդամներ, հատկապես Սերգեյ Դանիլյանին։ Ինչքան կարենամ, այնքան կզարգեմ։ Այդ մեծ տուփը ինչ, հա, ինչ որ մարդ հայ այնտեղ թաքնվում։ Արկղում։ Հա, հրաշքների արկղն է, ես վրան պետք է գրեի, չեմ գրել, էլի, հրաշքները սրա մեջն են, այսպես աշխարհության ֆոկուսներ, ոնց ասեմ, ես հիմա ձեզ սա կարող եմ ճշտ տալ։ Այդ փայտիկն է տենց կախարդական, թե դու։ Վալշևնի կախարդական փայտիկն է։ Այսինքն ես եկա նույնն անեմ այդ փայտիկով։ Հա, սկսենք։ Սկսենք։ Դատարգը չէ։ Հենցտեղ կախարդական փայտիկի շնորհքը Երևան։ Բարոյ Եկանյան, նա եկա։ Ուշադիր պետք է նայվի, որ ոչասած ընկալեք, ինչ է կատարվում։ Եթե միայն հանդիսատես նրան հարակ մենք կանենք, բայց ես ուզում եմ, որ դուք ընկալեք, խնդրեմ, երևում է, չէ՞, լավ։ Չշտամ որ իմանուկ։ Ուշադիր։ Հարգելի ժյուրի, սա արդեն ֆոկուս չի կամ աշխարհություն չի, սա տեխնիկա է։ Մեր գործի մեջ ամեն տեսակի աշխատանք կրվում է։ Հիմա խնդրեմ, սրա մեջը մի մեխանիզմը, որը ես եմ ստեղծել, այս գունդը ոչ մի անգամ չի բացվի, գերմետիկ է, ինչպես սամալյոտի մագնիտոֆոնը։ Լանը բացվում է, սա չի բացվում, սա կյանքում չի փչանալու։ Բարանի վրա, թելի վրա, այսինքն ոչ մի հանկուրս չկա։ Սրանք էլ գիտար, որ վերանորոգում եմ, են 7 հանոցը, որ անում ենք 6, նրանք եմ օգտագործել, որ պետք է։ Այս սրանք դրված է, որ գունդը կպնի, չվնասվի, էլի։ Հիմա տեսեք, չկա մնում։ Thank you.
ասում գերմետիկա, սա հասարակ բան է, բայց դե պետքա դիշերները քննելուց մտածել, ձերեկը մտածել, որ հորինել մեր գործի շնորհքը գիտեք ոնց է, նախ մտածում ես ինչ անել, հետո ոնց անել։ Լուսկիները նայում եք, որի մանակ ոնց եմ տանում, գետանելյան։ Ես եք սովորասնեմ ես ես, միադել անեմ, հիմա բերեմ, ձեր ձերքերին դաջվածքներ կան, ինչ հա դաջված, նշաններ են, սա յակր է, խարիսխ և, նավի յակրն է, որ սա յակրը, կախված լինի մարդում վնաս չտա էլ, մյուսն ինչ է, սա էլ խաղաղության աղամնին է, որ խելոք մնա էլի մարդկանց վնաս չտաս, աշխատի վնաս չտաս, ուրեմը ձեր ձերքեր, ամերիկան բարի նպատակով, ոքի որ վնաս չտաս, դեր, սա գաղթի, շատ ուրախ եմ, որ հիշեցի դասական աչպարարությունը, մանկության, կրպանիքներից դուրս են գալի, բայց դրանից ավելին բան չտեսա, ես կարծում եմ այս ամեն ինչը, որ ցույց տվեցիք, բավական մարդ տեսավ, և այդ հենց այդ հիշողությունն արթնացնելը բավական էր, բայց ավելի, ինչ ասեմ, հմտության հարցը մի քիչ թերանում էր, և գուցե դա պետք է հետագայում զարգացնել։ Ոչ, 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 մոլորը սպասիվա, շատ շտիմակալություն։